Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները կանխել են Հայաստանի Հանրապետության սահմանով թմրամիջոցի անօրինական տեղափոխման հերթական փորձը։ Վարչության աշխատակիցները զնության են ենթարկել Իրանի քաղաքացի ՌԱ-ի անունից Հայաստանի սահմանով Ավստրալիա ուղարկվող ծանրոցը։ Զննման արդյունքում պարզվել է, որ ընդհանուր 4 կիլոգրամ քաշով երկու մանկական ներքնակների սպունգները ներծծված են եղել ափյոն տեսակի թմրանյութով։ Փաստի արդիվ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչությունում կազմված նյութերը տրամադրվել են Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությանը։ Հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 հոդվածի հատկանիշով։ Ծանոցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղքն ապացուցված չէ օրենքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։